Ինչու մենակ Սումգայիթ։ Դուք գիտեք Մարաղայում ինչ արեցին։ Տանկերի, բետերների, թրթուրների տակ տրորեցին կանանց ու երեխաներին։ Դուք գիտեք Շահումյանում ինչ արեցին։ Ժողովուրդը ոտաբոբիկ, կիսատ հասավ, կեսը Ստեփանակերտ, կեսին էլ մի կերպ տեղափոխեցին Հայաստան։ Դուք գիտեք Բաքվի հայերին ինչ արեցին։ Եթե չգիտեք, հարցրեք շախմատի մեր չեմպիոն Գարի Կասպարովին, ինքը կպատմի ինչ արեցին, իրեն ինչ արեցին։ Ում հետ եք դուք խաղաղություն փնտրում։ Ում հետ։ Որ դարեր շարունակ քեզ մորթել է, դու նրա հետ պիտի նստես աղ ու հացի սեղան, որ հետո արյան սեղանի վերափոխինա։ Սթափվեք, խնդրում եմ։